Diversia Artsakhum kreakotsner Hayastani sahmanin skandalayin dzerpakalutyunner u khagakapeti hnaravor u hastatvats teknatsuner. Avartvogh shapatë li er iradartsutyunnerov. Adrbejanakan zinuji diversion nertapantsman hetevankov zohvets vostikanutyan 3 tsarayogh. Ըst Artsakhi vostikanutyan adrbejanakan diversion khumbë Khaypalu kochvogh tegankum Stepanakerti Kırkızhan thagamasits depi Lisagor gyugh ընկացածածում tirakhavorel yev krakel Բացել ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության անձնակազմի հերթափոխի մեքենայի վրա։ Թշնամու հերթական ռազմական գործողությունը միջազգային հանրության ակտիվ քննադատությանը իհարկե չարժանացավ։ Հայաստանի իշխանությունները ևս լուր էին։ Հայտարարությամբ հանդես եկավ մեր երկրի արտաքին գործերի նախարարությունը, իսկ կառավարության նիստում խոսեց Փաշինյանը։ Իրավիճակը Արցախում լարված որակեց։ Ստեղծված իրավիճակին անդրադարձավ նաև Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, հայտարելով պատասխանատվություն ստանձնած ղեկավարները պետք է գիտակցեն, որ չի կարելի մեր ազգային արժանապատվության հաշվին հարմարվել։ Պայքարի ու դիմադրության այլ ընտրանքը մազապուրց ու հայրենազուրկ դառնալն է, իսկ դա մենք թույլ տալ չենք կարող։ Ընդհակառակը մեր գործողություններով պիտի կարողանանք ցույց տալ թշնամուն, որ իրենց այդ մտադրությունները շատ ծանր ավարտ են ունենալու հենց իրենց համար։ Հակառակորդն այս շաբաթ հրադադարի ռեժիմը խախտեց նաև Հայաստանի սահմանին։ Պաշտպանության նախարարությունը հայտարարեց Գեղարքունիքում վերին շորժայի ուղությամբ ադրբեջանական կրակոցների մասին, իսկ Միացյալ Նահանգները հայ-ադրբեջանական նոր զինված բախում է կանխատեսում։ Ամերիկյան հետախուզական ծառայությունն իր սպառնալիքների գնահատման տարեկան զեկույցում հնարավոր է համարել Հայաստանի և Ադրբեջանի միջև կարճատև զինված արճակատումը։ Աղմկոտ ձերբակալություն իշխանության հերթական պաշտոնյան մեղադրվում է փողերի լվացման ու չարաշահումների մեջ։ Հակակոռուպցիոն կոմիտեից տեղեկացրել էին, որ կոմիտեում քննվող քրեական բարույթով կատարված նախաքննությամբ փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Երևանի փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանը 2020-ից 2022 թվականի ընթացքում զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի տեղակալի պաշտոնը, անձնական շահագրգռվածությունից ելնելով, չի կատարել իր ծառայողական պարտականությունները, որի հետևանքով էական վնաս է պատճառվել պետության օրինական շահերին։ Շուրջ 120 միլիոն դրամի չարաշահման մասին է խոսքը։ Փոխքաղաքապետը և ևս 10 անձ ձերբակալված են։ Մամուլը գրում է նաև առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանի պատգամավորական անձեռնմխելիությունից հնարավոր զրկվելու մասին։ Դատախազությունից հայտնել են այս պահին նման միջնորդություն չկա։ Գևորգ Սիմոնյանը կալանավորված է, իսկ առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանը անհանգիստ գրառումներ է անում, ուղղակիորեն մեղադրում հակակոռուպցիոն կոմիտեին անուղղակի Նիկոլ Փաշինյանին։ Կորոնաչարաշահումների քրկործը նոր զարգացումներ է ստանում։ Այս ամենին զուգահեռ քաղաքական ուժերը պատրաստվում են Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Երևանի քաղաքապետի աշնանը կայանալիք ընտրությունները խոստանում են լինել բավականին մրցակցային ու թեժ։ Դեռ նախորդ տարվանից մի քանի քաղաքական ուժեր հայտարարել էին Երևանի քաղաքապետի ընտրություններին մասնակցելու մասին, բայց ակնհայտ է, որ Երևանի քաղաքապետի ընտրությունների հիմնական պայքարը ընթանալու է երկու քաղաքական ուժի միջև՝ քաղաքացիական պայմանագրի և ապրելու երկրի, նույն մարզերի թիմ ընտրությունների նման։ Նախորդ տարիներին կայացած թիմ մի շարք ընտրություններում հիմնական ընտրապայքարը գնում էր հենց այս երկու կուսակցությունների միջև։ Երևանն իհարկե տարբերվում է մարզային մյուս քաղաքներից, այստեղ էլեկտորատը ավելի ընդգծված ընդդիմադիր կեցվածք ունի և իշխանության թեկնածուն լուրջ խնդիրներ ունի։ Կանանց միամսյակին շնորհավորանք Աննա Հակոբյանից, որը հերթական անգամ արժանացավ խիստ քննադատության։ Պարզվում է, միայն վերջին 5 տարում շքեղություններ, գերթանկարժեք զարդեր և շքեղ մեքենաներ տեսած Հակոբյանը կարծում է, որ հայկանայք երջանիկ չեն։ Համենայն դեպս իր խոսքով իրեն այդպես են սովորեցրել, որ երջանիկ կանայք անբարոյականներն են։ Նրա այս խոսքերն արժանացել են ահա այս կանանց ծափերին, իսկ պատճառն ավելի քան պարզ է, նրան կախված ու կապված են տիկին Հակոբյանից։ Բարոյականության բոլոր սահմանները վաղուց անցած Փաշինյանի տիկնոջը մեկնաբանելը թերևս անշնորհակալ գործ է։ Ի գիտություն, Փաշինյանի տիկնոջ մինչև 2018 թվականը ահա այս կանայք երջանիկ էին, սակայն դժբախտացան և դարձան սևազգեստ Փաշինյանի իշխանության օրոք։